Գոհար, դու ես որոշում նրանցից ում ենք ուղարկում Եվրատեսիլ հաջորդ տարի, 2026 թվականին։ Անահիտ Հակոբյան թե Սյուզաննա Մելքոնյան։ Սյուզաննա Մելքոնյան։ Սյուզաննա Մելքոնյան թե Yellow Heart։ Սյուզաննա Մելքոնյան։ Սյուզաննա թե Դիլիթ։ Սյուզաննա։ Սյուզաննա թե Մաշո Մնջոյան։ Սյուզաննա։ Սյուզաննա թե Մարտա։ Սյուզաննա։ Մարտա, չեք ընտրում ամեն անգամ։ Արծվիկի տարին էլ էիր, չէ՞ դու։ Հա։ Կռվի տարին։ Սյուզաննա թե Սիմոն։ Սյուզաննա։ Սյուզաննա թե Նեմրա։ Սյուզաննա։ Սյուզաննա թե ռեինկարնացիա։ Այստեղ պետք է մտածես։ Ռեինկարնացիա։ Ռեինկարնացիա թե Սոնան Գարիկի հետ։ Ինձ թվում է ռեինկարնացիա։ Ռեինկարնացիա։ Կամ Սոնան առանձին։ Հա։ Հիմա ինչ անենք։ Հիմա Հիմա ռեինկարնացիային ուղարկեք։ Լավ, հարցս քանի որ Սոնան Գարիկի հետ է, ռեինկարնացիա։ Վերջին հարցն է, ռեինկարնացիա թե Էրիկ Կարապետյան։ Ռեինկարնացիա։ Ռեինկարնացիան հաղթեց, հաջորդ տարի հուսանք կհամաձայնեն ու կգնան։ Ուղղակի այդքան տեղ չկա, 6 հոգու մեջ պետք է իրենք Պետք է ասել տղեկ տեղավորվեք։